Մեկ հատ։ Պարոն Խաչատրյան, 26-րդ տարին է, ինչ ջահերով երթը իրականացվում է, պահանջատիրական այս ակցիան այն ասելիքով է եկել, հասցեատերն ո՞վն է։ Շատ ցավալի հարց եք տալիս։ Երբ մեր ուսանողական միությունը, երիտասարդական միությունը սկսեցին ջահերով երթը, մեր ուղերձի հասցեատերը Թուրքիան էր և ընդհանրապես մարդկությունն էր, աշխարհն էր, որ հայ ժողովուրդը չի հաշտվել ցեղասպանության հետ, հայ ժողովուրդը ունի անօտարելի և անժամանցելի իրավունքներ, և որ հայ ժողովուրդը պահանջելու է ցեղասպանության ճանաչում, դատապարտում և փոխհատուցում։ Վերջի մի քանի տարին այս լսարանին միացել է նաև Նիկոլ Փաշինյանը և Քաղաքացիական պայմանագիր և նման մյուս արբանյակային կուսակցությունները, որոնք Թուրքիայի լլուի տակ պարելով, Թուրքիայի բոլոր պահանջները կատարելով, Հայաստանում սկսել են ուրացման շարժումը։ Ուրանում են ցեղասպանությունը, հայտարարում են, որ ցեղասպանությունն այլևս Հայաստանի համար առաջնային նպատակ չի, որ ցեղասպանության հետապնդումը որևէ արդյունք չի տվել։ Բանը ասել է նրան, որ Նիկոլ Փաշինյանը նույնիսկ հայ ժողովրդին է մասամբ մեղադրում ցեղասպանության մեջ, և Լեմկինի ինստիտուտը, որը համաշխարհային ամենահայտնի և ամենահեղինակավոր հաստատությունն է ցեղասպանության ուսումնասիրության հարցերում, նույնիսկ Նիկոլ Փաշինյանին է մեղադրում ցեղասպանությունը ուրանալու և հայ ժողովրդին մեղադրելու ցեղասպանության մեջ։ Եվ ահա դրա համար եմ ասում, այս վերջի մի քանի տարվա ջահերով երթը նաև այս լրացուցիչ ուղերձ ունի Նիկոլ Փաշինյանին և իր թիմակիցներին։ Իշխանությունը, պարոն Խաչատրյան, նշում է, որ հայոց ցեղասպանությունը իրենք չեն ուրանում, կասկածի տակ չեն դնում և հորդորում են ընդդիմադիրներին մոտ չգալ այդ հարցին, քանի որ հենց նախկին նախագահների օրոք է, որ հայոց ցեղասպանությունը կասկածի տակ է դրվել կամ սակարկվել է։ Մասնավորապես ավելի շատ հիշում են Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիները։ Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներին ցեղասպանության միջազգային ճանաչումը, դատապարտումը քաղաքական առաջնահերթություն էր։ Դա ուրանալ հնարավոր չէ։ Եվ եղել է թուրքական կողմի նամակը, պատմական հանձնաժողով, հանձնախումբ ստեղծել և պատմական իրադարձությունները քննել, և Հայաստանի պաշտոնական նամակը, որ ցեղասպանությունը մեր համար սակարկման և լրացուցիչ ուսումնասիրության առարկա չէ։ Ցեղասպանությունը քաղաքական խնդիր է երկու ազգերի միջև, որը պետք է կարգավորվի, բայց ոչ ի հաշիվ հայ ժողովրդի օրինական շահերի։ Այնպես որ դա նրանց հերթական սուտն է, նրանց ասելով ի նկատի ունեմ Փաշինյանի թիմակիցներին։ Եվ պատահական չէ այն վայնասունը, որ իրենք բարձրացրել են այսօր սոցիալական տիրույթում, ազգային ժողովում իրենց նյարդերը տեղի տվեցին, երբ մենք հայտարարեցինք, որ Հայաստան դաշինքը քրեական օրենսգրքում փոփոխություններ է նախաձեռնում, հատուկ շեշտելով հայոց ցեղասպանության ուրացման քրեական պատժելի լինելը։ Իրենք էլ նշում են, բայց ամեն դեպքում նմանօրինակ հոդված կա, և ո՞րն է ձեր առաջարկած նախագծի իմաստը։ Քրեական օրենսգրքում կա, խոսում է ցեղասպանությունների մասին։ Մեր առաջարկած փոփոխության մեջ ընդգծված է հայոց ցեղասպանությունը, հայոց ցեղասպանությունը, և նաև պատիժներն են ավելի խստացվել, բայց հիմնական այդ ա, որ հայոց ցեղասպանության ուրացումը քրեապես պատժելի է և ծանր պատժելի է։ Իրենք հայոց ցեղասպանության բառի հետ խնդիր ունեն, որովհետև թուրքերն իրենց հրամայել են մոռանալ այս ամեն ինչը։ Եթե նայենք, Թուրքիան ուներ իր նախապայմանները, Ադրբեջանն ուներ իր նախապայմանները։ Այս իշխանությունները, թե թուրքական, թե ադրբեջանական, բոլոր նախապայմանները, բոլոր հրահանգներն ու հրամանները կատարել են։ Այդ դեպքում, պարոն Խաչատրյան, եթե իրենք կատարում են Թուրքիայի հրամանները կամ կատարեն, այդ նախագծի, օրինագծի ընդունումը ներկա իշխանությունների պայմաններում ինչպես եք պատկերացնում։ Ճնշման ներքո։ Եվ սա ապացույց է, որ հայ ժողովուրդը հաշտ չէ իրենց վարած քաղաքականության հետ։ Հայ ժողովուրդը, հայ ազգը Հայաստանում եւ ամբողջ Սփյուռքում պահանջում է ցեղասպանության ճանաչում, դատապարտում, հետևանքների վերացում։ Պարոն Խաչատրյան, երթի սկզբից գալիս են այն դրոշակակիրները, որ երկրների դրոշակակիրները, որոնք ճանաչել են ցեղասպանությունը։ Վերջին շրջանում այդ դրոշների թիվը կարծես չի աճում։ Սա ինչի հետևանք է։ Հայերիս անտարբերության, անհետևողականության։ Եթե այսօրվա իշխանությունները հայտարարում են, որ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը իրենց համար այլևս քաղաքական առաջնահերթություն չէ, ինչու պետք է այդ դրոշների թիվը շատ։ Երբ խոսում ես հայ, այսպես կոչված լոբբիստական խմբերի հետ, Հայ դատի հանձնախմբերի կամ հայ ազգային կոմիտեների հետ, երբ խոսում ես օտարերկրյա պատգամավորների հետ, որովհետև մեր շփումները գործադիր մարմին հետ, իրենք ասում են, մենք ինչ կարող, մեր բարեկամ պատգամավորները ասում են, մենք ինչ անենք, եթե ձեր իշխանությունները այդ քաղաքականությունը չեն վարում։ Այսինքն հայկական այդ խմբերը, որոնք պայքարում են ցեղասպանության ճանաչման համար, ստիպված պայքարում են ոչ միայն Թուրքիայի եւ Ադրբեջանի եւ իրենց բարեկամ երկրների այս ժխտողական քաղաքականության դեմ, այլ նաև պայքարում են Հայաստանի պաշտոնական դիրքորոշման, հայկական դիվանագիտության զիջողականության եւ ուրացման քաղաքականության դեմ։ Շնորհակալություն։